Պարոն Դանելյան, այսօր Անահիտ Մութաֆյանը եւ Տաթևիկ Վիրաբյանը դիմել են երկու ընդդիմադիր խմբակցությունների ղեկավարներին, որպեսզի Էթիկայի հանձնաժողովում քննարկվի Հովիկ Աղազարյանի պահվածքը սոցցանցում իրենց նկատմամբ հնչեցված վիրավորանքների, հայհոյանքների համար։ Ինչ կասեք այս մասին եւ որքանով եք կարծում, որ այդ հանձնաժողովը կձևավորվի։ Նայեք, նախ ինքը երևույթը շատ անընդունելի է, նման բան Հայաստանում չպիտի տեղի ունենա։ Մարդիկ իրենց կարծիքը արտահայտելու համար սեռական բնույթի հայհոյանքներ լսեն կամ ստանան, հենց պատգամավորը այն մանդատ ստացած անձնա, որը որ պիտի ամեն ինչ անի, որ կանխի նման երևույթները, մեր հասարակության մեջ նման երևույթներ տեղի չպիտի ունենան։ Կրկնակի ցավալի է ու դատապարտելի, որ նման խոսույթ լսում է պատգամավորի շուրթերից կամ գրառումներից։ Ինչքանով որ ես տեղյակ եմ, Հովիկ Աղազարյանը մամուլից, ինչքանով որ ես տեղյակ եմ, երկելա ասել, որ իր էջը ջարդել են, բայց բավականին փաստեր ունեն, որոնք որ ապացուցում են հակառակը, նախ այն, որ այդ անձնավորությունը բազմիցս նման միջադեպերի կիզակետում է եղել, հայտնի է իր օդիոս վարքագծով, և նաև ինչքանով որ ես տեղյակ եմ, ունեն բավական համոզիչ փաստեր, որ ոչ թե էջն է կոտրվել, այլ իրականում հենց ինքն է այդ գրառման հեղինակը։ Ընթացքը ցույց կտա, կարծում եմ, որ համապատասխան ընթացակարգով կգնա, բայց մի բան էլ ասեմ ձեզ, որ նույն այդ Էթիկայի հանձնաժողովն էլ ձևավորվում է իրանց կողմից, և ես շատ մեծ հույսեր չունեմ, որ իրենք կարող են ընդունել իրենց սխալները, իրենց կատարած այն արարքները դատապարտելի, քանի որ նմանատիպ դեպքեր տեղի են ունեցել, գիտեք, քաղաքացու վրա թքելու դեպքը, վիզ կտրելու, լեզուները կտրելու, և ոչ դատախազությունը, ոչ պատկան մարմինները որևիցե մի ձևով չեն արձագանքել։ Հենց որ ինչ որ կապված է իրենց հետ, ես ոչ մի հույս, ոչ մի բան չունեմ, ակնկալիք չունեմ։ Ամենաշատը, որ ես կարծում եմ, որ դրան ուշադրություն դարձնենք, դա հասարակության կողմից գնահատանքի արժանանալն է, թե մեր հասարակության աչքերը բացվի և տեսնեն, որ այս իշխանությունները, որոնք եկան իշխանության լոզունգներով, որ քաղաքացին ամեն մի քաղաքացի վարչապետ է և ազատ խոսքի, ազատ արտահայտելու, և այսօր տեսնում եք, որ նման լոզունգներով իշխանության եկած այս գործիչները, այս նաև այս մարդիկ այսօր ամեն ինչ անում են, որ ազատ խոսքը չթողեն, որ ազատ խոսք լինի Հայաստանում և նմանատիպ վարքագծի։ Տեսեք, նույն Հովիկ Աղազարյանը նախաձեռնել էր Թագուհի Թովմասյանին, հա, հանձնաժողովի նախագահի պաշտոնից զրկելու ստորագրահավաք։ Ինչ եք կարծում, նման վարքագից դրսևորող պատգամավորը արդյոք չպետք է դնի վայր մանդատը, և արդյոք հենց նրա համար ստորագրահավաք չպետք է իրականացվի։ Իհարկե, Թագուհի Թովմասյանը իր գործառույթները լիարժեք կատարել, նա պատվով է կատարել հանձնաժողովի նախագահի լիազորությունները, ես որևէ մի հիմք չեմ տեսնում, և հակառակ, այն մարդիկ, որոնք որ այդ հանձնաժողովի աշխատանքները խոչընդոտել են և նմանատիպ վարկագից են դրսևորել, ես չեմ ուզում նորից անդրադառնալ, հասարակության լայն շերտերը տեղյակ են այդ միջադեպից, ընդհակառակ այդ մարդիկ պետք է անգամ բարոյականություն ունենան, որ նախ ներողություն խնդրեն կատարվածի համար, և նաև պատգամավորական իրենց մանդատը վայր դնել իրենց բարձրացման համար։ Շնորհակալ եմ։